Նիկոլ Փաշինյան, Վլադիմիր Պուտին հանդիպումը, ինչ են խոսել երկու երկրների ղեկավարները։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Կրեմլում Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը շնորհավորեց նրան արտահերթ խորհրդարանական ընտրություններում տարած հաղթանակի արդիվ։ Կարծում եմ, դա կարևոր է բոլորի, նախ և առաջ Հայաստանի, հայ ժողովրդի համար, հաշվի առնելով այն, որ սուր ու զգայուն հարցերը, որոնք պետք է լուծել, իսկ դրանք լուծել հնարավոր է միայն արդյունավետ աշխատանք ապահովելու միջոցով, շատ կարևոր է ունենալ ժողովրդի վստահությունը, և դուք այն ունեք։ Դա ցույց տվեցին ընտրությունների արդյունքները, իրականում դա ամենակարևորն է, երկրի համար նման դժվարին պահերին դա ամենակարևոր պայմանն է հետագա զարգացման համար, ուստի անկեղծորեն շնորհավորում եմ ձեզ դրա արդիվ, հուսով եմ այսօր կկարողանանք պաշտոնական և ոչ պաշտոնական աշխատանքային ճաշի շուրջ խոսել բոլոր հարցերի վերաբերյալ, որոնք վերջին շրջանում մանրամաս են քննարկել ենք և որոնք մեր լուծման կարիքն ունեն, Արմեն Պրեսի փոխանցմամբ ասել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Հիշեցնենք, որ Փաշինյանը Մոսկվայում է աշխատանքային այցով։ Արդեն պարզ է դառնում Ջաբրայելի զենքի պահեստների Ադրբեջանին առանց որևէ կրակոցի հանձնողների և պատասխանատուների շրջանակը։ Առաջին պատասխանատուն Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի օպերատիվ գլխավոր վարչության պետի առաջին տեղակալ գեներալ-մայոր Կոմիտաս Մուրադյանը։ Երկրորդ պատասխանատուն Պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողության ծառայության պետ գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանը։ Երրորդ, Ջաբրայելի ուղությամբ օպերացիայի տապալման մասնակի պատասխանատու է նաև Վահան Բադասյանը, ով հաստատում է հետևյալը. «Ես հեռախոսով էի մարտը վարում, իմ հեռախոսի մոբիլ դաննիները միացրած էր»։ Ռոբերտ Քոչարյանը փակում է աջակիցների գրասենյակները։ Ազգային ժողովի արտահերտ ընտրություններից հետո Հայաստան Դաշինքի ղեկավար երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը փակում է աջակիցների գրասենյակները, որոնք գործում էին դեռևս 2018 թվականից, երբ երկրորդ նախագահի նկատմամբ սկսվեց քրեական հետապնդում։ Ընտրություններից անմիջապես հետո փակման գույժը ստացան մարզային գրասենյակների աշխատակիցները, իսկ արդեն վերջին երկու օրվա ընթացքում այդ մասին ասվել է նաև մայրաքաղաքի գրասենյակների աշխատակիցներին։ Ճիշտ է, նրանց չեն ասել, որ գրասենյակները փակվում են հիմնովին, այլ դեռևս երկու ամսով, հետագայում հնարավոր համարելով համագործակցությունը այլ ֆորմատներով, ինչևից է աշխատակիցներին չեն վճարել հարկադիր պարապուրդի կամ արձակուրդային գումարներ, նույնիսկ վաղորոք չեն զգուշացրել, որ իրենց համար փնտրեն նոր աշխատանք, աջակիցները անգամ չգիտեն, արդյոք սեպտեմբեր ամսին նրանք նորից կկանչվեն աշխատանքի, թե դա զուտ խոստում է, որպեսզի իրենք աղմուկ չբարձրացնեն։ Ինչպես infoport.am-ին հայտնեց Հայաստան Դաշինքի իրաղբյուրը, ներկայումս աջակիցներից ոմանք փորձում են հանդիպել Քոչարյանի ընտանիքի անդամների հետ, որպեսի պարզեն իրենց հետագա ճակատագիրը։ Ոմանք էլ, չսպասելով ղեկավարության կողմից տրված սեպտեմբերյան խոստումներին, գերադասում են արդեն այսօր իրենց համար նոր աշխատանք փնտրել, հայտարարություններ տեղադրելով տարբեր սոցիալական ցանցերում։ Բայց ինչպես նրանցից ոմանք անկեղծացան infoport.am-ի թղթակցի հետ զրույցում, դա այդքան էլ դյուրին բան չէ, շատերին դեմքով ճանաչում են բողոքի ակցիաներից և գործատուները ուղղակի իրենց դռները փակում են նրանց առջև։ Քաղաքագետ Ստյոպա Սաֆարյանն իր Facebook-յան էջում գրում է. Արցախյան խնդրով Սերժ Սարգսյանի անպատկերացնելի մանիպուլյատիվ տեքստի մասով մեկնաբանություններս շուտով կտեղադրեմ, բայց արժե դրանից դուրս երկու բան հիշեցնել. Տեքստում երկու անգամ Սերժ Սարգսյանը, խոսելով 2018 թվականի հեղափոխության մասին, բաց հայտարարում է, որ դա ունեցել է արտասահմանյան հովանավորներ։ Սերժ Սարգսյանը պատվո Դաշինք է կազմել այդ հեղափոխության շրջանի առանցքային պաշտոնյաներից և շահառուներից մեկի ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանի հետ։ Միգուցե երկուսով ասուլիս հրավիրեն և հայտարարեն, թե ովքեր են եղել հեղափոխության արտասահմանյան հովանավորները։ Քարոզարշավի ժամանակ քֆուրանող Սերժ Սարգսյանը պետք է որ իմանա, թե ինչ է նշանակում առանց ապացույցի բերանից նման խոսք թռցնելը։ Այն էլ, երբ երկրի այդ շրջանի պետական գաղտնիքներ են իմացողների մեջ մտնում են ինքն ու Վանեցյանը, ես զարմացած եմ, որ ԿՊ-ն էլ բերանը ջուր է առել նման հայտարարությունից հետո։ Արցախյան խնդրով իր վարած փայլուն քաղաքականությունը հորինելուց հետո Սերժ Սարգսյանը վշտացած ընտրությունների արդյունքից և նախկին երկու նախագահների հանդեպ հասարակության վերաբերմունքից պատերազմի համար պատասխանատվությունն իրենց վրա դնելուց քիչ է մնացել իր ժամանակվա Ալիևին ներկայացնի, որպես պատին դեմ տրված փակուղու մեջ հայտնված մեկին
ում այնքան էր նեղել ինքը, որ Աբշերոնի խանիկը չի իմացել, թե ոնց անի։ Այսպիսի տերմինատորի կերպար իր համար դեռ ոչ մեկ չի հորինել, ինչպես դա արել է Սերժ Սարգսյանը։ Եվ այդ Նիկոլ Փաշինյանը Արտասահմանյան հովանավորների օգնությամբ եկավ և ջուրը լցրեց տասնամյակների փառահեղ դիվանագիտական հաղթանակները։ Երևի Սերժ Սարգսյանը մոռացել է, որ 2016 թվականին ՀԱՊԿ-ում իր նշանակած ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարն էր մշակում ՀԱՊԿ-ի գործընկերոջ և դիտորդի ստատուսը, որից այսօր Պակիստանն ու Ադրբեջանը կօգտվեն։ Միգուցե դա էլ Նիկոլ Փաշինյանի վրա բարդեք։ Սա չէ ձեր վարած փայլուն հաղթական քաղաքականությունը, ոչ միայն շրջանները հանձնելու պարտավորվածությունն է միջազգայնացնում թարմացնում տարին մեկ, այլ ընդհուպ Ադրբեջանի համար ՀԱՊԿ-ում կարգավիճակն էիք մշակում։ Уважаемый Николай Ильич, я рад возможности встретиться с вами, поговорить по всем вопросам, которые представляют для нас интерес. Ну и, конечно, хочу еще раз уже лично поздравить вас с результатами выборов. Я думаю, что это важно для всех, прежде всего, конечно, для Армении, для армянского народа, имея в виду, что такие сложные, очень острые, чувствительные вопросы, которые нужно решать, решать можно только при обеспечении возможность эффективно работать, а для этого самое важное – иметь доверие народа. Оно у вас есть, это показано по результатам выборов, и это очень важно. И вот на самом деле это самое главное. В такие сложные моменты для жизни страны это, наверное, вообще важнейшее условие для дальнейшего развития. Поэтому я вас действительно искренне с этим поздравляю. Надеюсь, что мы сможем сегодня и вот так вот формально и уже неформально за обедом, за рабочим поговорить по всем вопросам, которые мы так подробно обсуждали в последнее время, которые требуют нашего решения. Спасибо большое, уважаемый Владимир Владимирович. Позвольте прежде всего еще раз выразить мои соболезнования по поводу крушения самолета на Камчатке и выразить сочувствие семьям всех погибших и близким. Спасибо за приглашение и поздравления. Это действительно очень важный повод обсудить все вопросы наших отношений. В текущем году это уже наша третья встреча здесь. И это выражает динамику отношений между нашими странами. Но, к сожалению, в последнее время мы очень часто и много обсуждаем вопросы, связанные с безопасностью, потому что у нас в регионе не очень стабильная ситуация. Конечно, все знают ваши личные усилия и усилия Российской Федерации в достижении прекращения огня 44-дневной войне. И должен сказать, что после размещения российских миротворцев, в общем, на Нагорном Карабахе ситуация стабильная, но время от времени возникают какие-то очаги беспокойства, нестабильности. И я сегодня хочу с вами делиться оценками, почему и как это происходит. И еще и не очень стабильна ситуация на границе Армении и Азербайджана. По этому поводу мы неоднократно разговаривали. И хочу сказать, тут тоже мы, к сожалению, имеем очаг постоянного беспокойства в течение последних двух месяцев. И я надеюсь, что этому вопросу сегодня нам удастся сверить часы. До сих пор должен констатировать, что, к сожалению, не решен еще полностью вопрос военнопленных, хотя, к счастью, здесь и не без хороших новостей, потому что несколько дней тому назад 15 военнопленных были возвращены на родину. Я хочу подчеркнуть вашу личную роль в этом и поблагодарить. Мы
в нашем телефонном разговоре 24 июня эту тему обсудили, и через неделю 15 наших соотечественников вернулись на родину. Должен сказать, что есть кое-какие хорошие новости в сфере экономики. Я надеюсь, что вы помните, что в 2019 году мы в Ереване обсуждали вопросы, связанные с деятельностью ЮКЖД. И я должен сказать, что сегодня полным ходом идет обновление железнодорожных составов в Армении. Это действительно очень хорошая новость, потому что реализуется большая инвестиционная программа. Должен сказать, что в текущем году еще растет и экспорт из Армении в Россию после ковидного года. И хочу поблагодарить еще вас и за поддержку в доставках вакцины «Спутник Ви» в Армению. Сегодня мы уже получили более 100 тысяч доз. И, слава Богу, ситуация с коронавирусом в Армении довольно-таки хорошая. И на этом фоне уже появляется поток российских туристов в Армению. Это очень, тоже очень хорошая новость. И сегодня я надеюсь, что мы успеем обсудить все вопросы наших двусторонних отношений и сверить часы после выборов и перед новым этапом в жизни нашей страны. Отлично. Наш вице-премьер Иварчук был у вас недавно? Да. Он мне подробно доложил сегодня. В целом, мне кажется, консультации идут нормально между там, ведомствами. Да.